Դեռևս հունվարի 9-ին ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Ռուբեն Ռուբինյանը հայտարարել էր, թե խմբակցությունը մինչև օրս լքել են Վարդան Աթաբեկյանը, Գոր Գևորքյանը, Թագուի Թովմասյանը, Աննա Գրիգորյանը, Սոֆիա Հովսեփյանը եւ հայտարարել, կարևորելով պատգամավորի ընտրողների հանդեպ հաշվետու լինելու անհրաժեշտությունը, կարծում եմ տվյալ անձինք, որոնք պատգամավորական մանդատ են ստացել իմ քայլը դաշինքի քվեարկած քաղաքացիների քվեի հիմքով, պիտի առնվազն բացատրեն, թե ում եւ ինչ մանդատով են ունակում լինել պատգամավոր, ոչ թե փաստաթղթային, այլ քաղաքական համատեքստում։ Ինքս զերծ եմ մնում նշյալ պատգամավորների քայլերի որակումներից, գնահատումը թողնելով իմ քայլը դաշինքի ինքվետված քաղաքացիներին, հայտարարել է Ռուբեն Ռուբինյանը։ Այս հարցերի շուրջ ArmLur լրատվականը զրուցել է ազգային ժողովի արդեն անկախ պատգամավոր Վարդան Աթաբեկյանի հետ, պարզելու համար, թե ինչ կարծիք ունի վերջինս Ռուբինյանի հայտարարության վերաբերյալ։ Դուք լավ տեսաք, որ քաղաքացի դերանակը թողած, այլ բարբերակի դիմեցին, ու նրանից հետո երևի վառեցին այդ բարբերակը, որ կարելի քաղաքացի ձևով նստել, խոսալ պատճառաբանությունները, ու ամենայն դեպս ներսը մարդիկ կան, որոնց հետ մտել մի հարաբերություն է եղել, ուստի մեջ իրենք ընկալել են, ասել է իրանց հետ, քննարկվել է, խոսացել է պատճառները, բայց այդ ձեր ասած մակարդակում չէ։ Իսկ ես ձեզ հարցի մասին, ունեք խոսակցություն ուղղակի ունենանք, հա՞, երևի նենց քայլի են դիմել, նրանց հետո պետք է պատճառ բան անեն, էլի հրապարակային հայտարարեն, թե խեին այդ քայլի դիմել, գնահատական տային, ու նրանց հետո երևի իրավունք ունենային կանչեին արդեն հարց խոսալ, որ գնահատական չեն տվել, ասում են այս դու չեն կարա կանչեն, ասեն արի մենք խոսանք պատճառը հասկանանք, բայց մարդիկ կան թիմում, որ պատճառը գիտեն։ Պան Աթաբեկյան, իսկ ինչու ես ձեզ Ռուբինյանը անհանգստացած, ինչու է մշտապես ինքը այս հարցի հետ կապված բարձաձայնումներ անում, խոսում, իր դիրքորոշումը ներկայացնում, որ չպետք էր դուրս գալ խմբակցությունից, այլ պետք էր մանդատը վայր դնել, ինչու է հենց Ռուբինյանը խոսում այս ամենի մասին։ Դուք որ հարցում եք, ինչու հենց Ռուբինյանը, մոտ էլ հարցը առաջանում խի երկու ամիս հետո, եթե հարց ունեիք, հստակ հարց տայք, այն ժամանակ պատասխանենք, երկու ամիս հետո խի որոշեցիք այդ հարցին անդրադառնալ, եթե մարդը դիմից դուրս է եկել, որևէ հարված վեճ չի հասցրել, խի կսրում իրավիճակը, այդ թե թիմը հավաքել Ռուբինյանին այդ հարցը տա, ի՞նչն է խնդիրը, որ սրում եք իրավիճակը։ Իսկ մնացած ինչ Ռուբինյանին պատասխան տրվել է, ես ասում եմ բավական է իրան այդ պատասխանը, եթե դրանք արձագանքի ուսում են, խոհեմ կգտնվի չի արձագանքի, որովհետև լավ կլինի, որ այդ թեմաները չշրջանառեն կամ տենց ամեն անգամ չթարմացնեն, հատկապես այն պարագային, երբ որ իրանք ֆիքսում են, որ իրանք անհատ չեն, իսկ որ ինձ իրանց կարծիքով մանդատ է տվել, մարդը կարող է ինձ խոսել, խնդիր չկա։ Պան Աթաբեկյան, նաև տեղեկություններ կա, որ Ռուբինյանի այս պահվածքը կապված է այն բանի հետ, որ այսպիսի ճնշումների միջոցով, այսպիսի խոսակցություններով փորձում են կանխել առաջիկայում հնարավոր պատգամավորների խմբակցունից դուրս գալը, որովհետև տեղեկություններ կա, որ կան եւս պատգամավորներ, որոնք առաջիկայում դուրս են գալու խմբակցունից։ Արդյոք սա ինչ-որ ճնշման միջոց է ձեզ, որով կկարողանան կանխել Ռուբինյանին ճանաչելու, չեմ կարծում, որ Ռուբինյանը տենց դրամաբանական հետևանքային քայլերով գործողություններ անում, ես մտքում անցել եմ երևի, որոշել եմ տենց քայլ անի, բայց դե ինչ խնդիր է դրանով լուծում, երևի կողքից իրանք ուշան, որ դրանով խնդիր չի լուծում, դրանով ավելի է սրում իրավիճակը, ու հատկապես այն իրավիճակը, որ գնալով հանդարտվում է, հա, ու այն պատգամավորները, որ դուրս են եկել, ոչ մեկ չեմ տեսել, որ ուզում են թիմին հարված են, հա, եթե հիմա համարենք, որ արդեն 5 հոգի է, հա, 5 հոգին դուրս գալու շատ խոհեմ ենք տվել, ոչ մի ավելորդություն թույլ չեն տվել թիմին հարվածելուց, ես չեմ հասկանում, մեկը չկա Ռուբինյանի խորհուրդը, որ տղա ջան, մի սրի իրավիճակը խես, ուզում մարդկանց ոնց որ վնասես, որ իրանքից ստիպած չես վնասել, եթե մարդիկ խոհեմ են գտնվում, ուղղակի լուր հեռանում են թիմից, ու ոչ մի հարված թիմին չեն հասցնում, թեք իրավիճակը սրում, ինձ համար է պիտ առունակա, եթե դրանով իրանք կանխում են, ինձ համար ավելի են սրում։ Պան Աթաբեկյան, նույն
Նույն խմբակցությունից Մարիա Կարապետյանն էլ այսպիսի դիրքորոշում է ներկայացրել, որ այն պատգամավորները, ովքեր լքել են խմբակցությունը, իրենք որևէ բան չեն կարող անել, բացի քվյարկելուց և ինչ-որ ասել էր բոցաշունչ ելույթներ ունենալուց։ Դուք կարծում եք, որ խմբակցությունից դուրս գալով ձեր ձեռքերը կապվում է, այլևս որևէ բան չեք կարող անել որպես պատգամավոր։ Մենակ են խոսքը, որ ինքը ասում է կարող է քվեարկել, հա, պատգամավորի ամենամեծ ղործավիտներից մեկը արդեն քվեարկություն անելն է, հա, ու ինքը համարում է, որ էդի պես մատնանշման մտքում տենց էդի փոքր բան, հա, բայց ի պատասխան իրեն կարամ ասեմ, որ ամենա միակ մարդը, որ ինքը գոնե պետք է լռի, էլի թե սուսվել է, հատկապես իմ հարցում խոսալուց ինքը լավ կլինի լռի, որտեվ է թիմը մի քիչ ուրիշ ձևա կազմավորվել, լավ կլինի լրի, եթե տես որոշել է, որ ինքը արդեն ինֆիգուրան արել, որ տես կարծիքներ պետք է հնչեցնի, ինձ խորհուրդ կտամ իրան պրոստել լրի, իսկ իր արձը իր արձը չեմ արձականքի, որտեղ քիչ չեմ ուզում մտնել այդ դաշտը։